Բարի երեկո, մեր օրհնված Աստծո ժողովուրդ։ Բարի երեկո, սիրելիներս։ Շատ ուրախ ենք, որ կրկին ունենք այս հնարավորությունը ձեզ հետ լինելու ու անցկացնել մի հատ օրհնված օրիք եթեր։ Ես համոզված եմ, որ Սուրբ Հոգին այսօր կխոսի մեզ հետ։ Համոզված եմ, որ Սուրբ Հոգին անպայման այսօր քեզ ասելու շատ բան ունի։ Ամեն։ Ինչպես միշտ ուզում ենք բոլորիդ հրավիրենք, միացեք մեզ, կարող եք կիսվել ձեր էջերում, հրավիրեք ձեր ընկերներին, կարող եք մի քանի րոպե օգտագործել, ժամանակ դնել, կիսվել ձեր էջերում, կիսվել գրուպաների մեջ, թող ժողովուրդը գան միանան, ձեզ հետ միասին օրհնվեն այս լավ րոպեների համար, որտեվ ինչպես միշտ շատ լավ խոսք ունենք Հիսուս Քրիստոսով։ Ժողովուրդ ջան, սկսենք աղոթքով, ամեն։ Ամեն։ Սկսենք։ Տեր գալիս ենք քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Հայր, օրհնում ենք ես եթերը, օրհնում ենք բոլոր նրանց, ովքեր որ միացել են ու դեռ կմիանան ես եթերին, եւ բոլոր նրանց, ովքեր եթերից դուրս, ուղիղ եթերից դուրս կլսեն։ Այս խոսքը Տեր քո հայտնություն դառնա ամեն մեկի համար Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, մենք աղոթում ենք, որպեսզի ոչ մի խոսք հենց այնպես չկորչի ոչ մեկի կյանքում, բայց դառնա հիմք հայտնություն գործելու, հաղթելու, բարձրանալու եւ քո մեջ ավելի արմատավորվելու համար Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, օրհնիր ամեն մեկին, որ եթերում է եւ կմիանա եթերին, օրհնիր Հիսուս Քրիստոսի անունով, օրհնիր, որպեսզի հոգևորական ջերմերը բաց լինեն, օրհնիր, որպեսզի սիրտը բաց լինի ամեն մեկի եւ միտքը բաց լինի ըմբռնելու, ընկալելու, հայտնություն առնելու քեզանից Հիսուս Քրիստոսի անունով։ Հայր, ես աղոթում եմ, որ բոլոր նրանք, ովքեր պատասխանի կարիք ունեն, այսօր քեզանից պատասխան առնեն։ Բոլոր նրանք, ովքեր քեզանից հատման կարիք ունեն, դիպչիր նրանց Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն մեկին կարիքի համեմատ Տեր, օրհնի, լցրու, ամրացրու քո մեջ, Տեր, թող այս խոսքը հիմքը դառնա Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Ամեն, Փառք Աստծո, մենք արդեն տանն ենք, ինչ մեկ ամսից ավել դուրս ենք եկել եւ ի վերջո այսօր վերադարձանք մեր օրհնված երկիր, մեր օրհնված տուն, Փառք Աստծո, այսօր շատ օրհնված ծառայություն ունեցանք, այսօր Պենտեկոստեի օրն է, բոլորին ուզում ենք շնորհավորել Պենտեկոստեի օրվա արդիվ, շատ օրհնված ծառայություն ունեցանք այսօր։ Իսկապես այսօր ոչ միայն ծառայությունները օրհնված, այսօր մենք նաև 4 նորացին ունեինք, որ Աստծուն նվիրեցինք, այսպես ասած, մեր հայրեն բարբարով կնունք Աստվածը, որ ծնողները նվիրեցին Աստծուն, այսինքն եկեղեցին աղոթեց եւ օծեց։ Ընծայություն արեցինք, այո։ Այո, ընծայել բառը, հենց այդ բանն գալիս։ Ընծայեցինք ու շատ օրհնված օր է, շատ իսկապես, թե խոսքը, թե հենց այդ առիթը, որի համար, որ այսօր Պենտեկոստեի օրն է, թե մեր այդ փոքրիկներին Աստծուն ընծայել, շատ զորոր էր, ու հիմա էլ ձեզ հետ ենք, հավատում ենք, որ Սուրբ Հոգին անպայման մեծ գործեր ունի այսօր անելու։ Ես ինքս հավատում եմ, որ Աստծո ներկայության մեջ բժշկություն է գալիս։ Ամեն։ Եթե անգամ թեման լինի մի այլ բանի մասին եւ ոչ այն, ինչ հիմա քեզ ցավացնում է կամ ինչ որ քեզ հիմա անհանգստացնում է, անկախ դրանից ես հավատում եմ, որ Աստծո խոսքը ունի հատկություն այն պտղի նման, որ ամեն մեկին մատակարարում է իր պիտանի վիտամինները։ Ամեն։ Ու այդ խոսքը բժշկում է, միգուցե եթերի հենց հիմնական իմաստը չի լինի քո քեզ հուզող հարցի պատասխանը, բայց Սուրբ Հոգին կգտնի մի բառ, մի խոսք, մի նախադասություն ու անգամ դրանից դուրս, որ դիպչի քո սրտին, որովհետև երբ որ Աստծո խոսքը խոսում, Աստծո ներկայությունն ապահովում։ Եվ երկուսը հավաքվում են, բայց մենք ավելին ենք, քան երկուսը, միաբանվում են, Սուրբ Հոգին այնտեղ է, Հիսուսն այնտեղ է, ու Աստծո խոսքը ունի բժշկող հատկություն։ Դու կարիք չունես, որ անպայման մարդը քեզ ձեռնադրի, հենց այդ ներկայությունը, որ գալիս է, բժշկում է մարմին, հոգի եւ շունչ։ Ամեն. Ես նման Աստծո եմ հավատում։ Ամեն։ Բժշկող, վերականգնող, բարձրացնող, ներող։ Ամեն։ Փառք Աստծո։ Գիտեք, մի քիչ կիսվենք մեր ճանապարհորդությունից, բայց միգուցե այսօր խոսանք Պենտեկոստեից։
ինչ-որ ինչ-որ իրականում որտեղ ինստում է, որ հիմա որ դու ասացիր, ինստում է, որ այսօր շատերը նրա կարիք ունեն, շատերը նրա կարիք ունեն լսել իսկական Պենտեկոստեի իմաստը, որտեվ այո, բոլորն էլ ասում են Պենտեկոստեի օր, բայց շատ քչերը դրա իրական բուն իմաստը գիտեն, կարելի է այդ թեման բացել, բացել, որ ժողովուրդը լսեն, հասկանան, որտեվ շատ շատերին, այսօր մեր եկեղեցում կարող ենք ասել նենց չի, որ մենք շատ լավ խոսք ենք տալի ու մեր ժողովուրդը շատ լավ գիտեն շատ բաներ Հիսուս Քրիստոսով, բայց այսօր, որ խոսում ենք Պենտեկոստեո մասին, այսօր շատերի համար մեծ հայտնություն էր, մարդիկ, որ տարիներով եկեղեցում են, տարիներով, որ Տիրոջը ճանաչում են, Սուրբ Հոգով մկրտված են, ջրով մկրտված են, եկեղեցու անդամներ են ու քիչ բան չեն անում Աստծո համար, բայց իրանք լսելով այսօր ապշած են, ասում են, որ մենք սենց բան չենք լսել, միգուցե մենք դրանց էլ խոսենք, օքեյ։ Փառք Աստծո։ Գիտեմ, դուք գիտեք, բոլորդ գիտեք, որ այսօր մեր քրիստոնյաների համար տոնը, շատ մեծ տոնը, շատ կարևոր տոնը, իսկ Ֆրանսիայում անգամ վաղը աշխատանքային օր չի, ու դա ինձ շատ ուրախացնում է, որովհետև ինձ ուրախացնում է այն, որ քրիստոնյական այդ տոնը ինքը արժեքավորվում է, գին ունի, ոնց որ Սուրբ Ծնունդը, ոնց որ զատիկը, նենց էլ Պենտեկոստեի օրը, դրա մասին խոսում Աստվածաշնչում, ես գիտեմ, որ շատերը չգիտեն դրա մասին, առավելևս, որ Հայաստանում տենց չի նշվել և դրա մասին չի խոսվել, իմ կարծիքով չեմ էլ կարծում, որ մեր մոտ աշխատանքային օր չլինի վաղը, ես նման բան չեմ հիշում իմ մանկության տարիներից, որ դա եղել է տենց տոն, բայց Ֆրանսիայում դա ևս տոն է, միգուցե Սուրբ Ծնունդին չհասնի, բայց դա մեծ տոն է և ոչ մեկ չի աշխատում, և դա Պենտեկոստեի տոնն է, որի մասին, որ մենք արդում ենք Աստվածաշնչում, Գործ Կառաքելոցում, թե ինչ է կատարվում, երկու բառով ասեմ նրանց համար, ովքեր որ… Ուզում ես կարող ենք կարդալ, մինչև չորրորդ խոսքը անգամ բացել եմ, մինչև չորրորդ խոսքը… Երկու բառով կարդալ ավելի լավ, եկեք, ուրեմ Գործ Կառաքելոց, երկրորդ գլուխ… Առաջինից մինչև չորրորդը կարելի է կարդալ… Առաջի խոսքից մինչև չորրորդը ներառյալ… Եվ երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենքը միաբան մեկ տեղ էին, և հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամու պես, և լցրեց բոլոր տունը, որ նստած էին, և երևեցան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից, և նստեց նրանց ամեն մեկի վրա, և ամենքը Սուրբ Հոգով լցվեցան և սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Չորրորդ խոսքը ներառյալ։ Շարունակենք։ Մի վարկյան, հա, շարունակենք։ Եվ Երուսաղեմում բնակված էին հրյաներ Աստվածավախ մարդիկ, երկնքի տակի ամեն ազգերից, և երբ որ այս ձայնը եղավ, բազմությունը եկավ մեկտեղ և գիտուեցավ։ Ես դեռ փորձում եմ հին հայերենից մի քիչ նոր լեզով միանգամից կարդալ, մի քիչ դժվարանում, որովհետև հին ձևով է գրած, որովհետև ամեն մեկը լսում էր նրանց, որ իր լեզվովը խոսում էին, և ամենքը հիանում էին և զարմանում, և իրար ասում էին, չէ որ ահա սրանք ամենքը, որ խոսում են գալիլեացի են, և ինչպես մենք ամեն մեկս մեր լեզվով լսում ենք, որ նրանք ծնված ենք, Պարթևներ և Մարկ և Եղամացից և Բնակողներ Միջագետից և այլն։ Ինչ է կատարվում մեկ տեղ հավաքված միաբանորեն… 14-15-16-ներ կարկան… Շարունակենք 14-15-16-ներ խոսքից, միաբանորեն աղոթում են և հանկարդ ինչ-որ աղմու կալինում և այդ տեղը թնդում է, ես հայրենից հայրեն եմ թարգմանում ու կրակի պես ինձ էլ պետք է թարգմանությունը, չէ ես արդեն թարգմանում ես գրածից ու ինչ է որ ապշացնում է բոլոր հրյաներին, որ տարբեր ազգերից այդտեղ էին ու լսում են տարօրինակ ձայներ ու մոտենալով լսում են… ու բոլորը լսում են իրանց ձայները, իրանց մայրենի լեզով, թե ոնց են բոլոր գալելիացիները խոսում իրենց լեզվով ու զարմանում են, թե ինչ է կատարվում, չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Եվ 14-րդ խոսքը ինչ ասում։ Եվ Պետրոսը վեր կացավ այն 11-ի հետ, իր ձայնը բարձրացրեց և նրանց հետ խոսեց, ով Հրյաստանի մարդիկ և ամենքը, որ բնակված եք Երուսաղեմում, սա ձեզ հայտնի լինի և իմ խոսքերին ականջ դրեք, որովհետև չէ թե ինչպես դուք եք կարծում,
սրանք արփած են, որովհետև օրվա երրորդ ժամն է, այս սա հովել մարգարեի ձեռով նասված է, եւ կլինի հետի օրերումը, ասում է Աստված, որ իր հոգուցը կթափեմ ամեն մարմնի վրա, եւ ձեր որդիները եւ ձեր աղջիկները կմարգարեանան, եւ ձեր երիտասարդները տեսիլքներ կտեսնեն, եւ ձեր ծերերը երազներ կտեսնեն, եւ իմ ծառաների վրա եւ իմ աղախինների վրա այն օրերում իմ հոգուդ կթափեմ եւ կմարգարեանան։ Ամեն։ Եվ նշաններ կտամ վերևը երկնքում եւ նշաններ ներքև երկրում, արյուն եւ կրակ եւ ծխի մարախուղ։ Եվ այլն։ Ինչի վրա ենք շեշտադրումը դնում, որ Պետրոսը վեր է կենում եւ բացատրություն տալիս բոլոր նրանք, ովքեր ապշած էին, իրանք խառնված վիճակի մեջ էին, որտեղ մի քանիսը արդեն ծիծաղում էին, ասում էին առավոտվանից իրանք հարբած են երրորդ ժամը, դա մեր գաղափարը, մեր հասկացողությունը ապշել, երրորդ ժամը հրեաների բանով, դա առավոտվա իման մասը 9-ն էր, ժամը 9-ը։ Դրա համար հրեաները ամսրացած իրանք զարմացել են, ասում են միգուցե առավոտ գիշերով իրանք հարբած են, ու Փառք Աստծո Պետրոսը տեսնում ենք, որ ինքը դուրս է գալիս ժողովրդի մեջ ու բերում է ինչ-որ մի հատ հասկացողություն, ինչ-որ մի հատ բացատրություն, որ ասում է ժողովուրդ ջան, այդ ինչ-որ կատարվում է, դա իրանք հարբած չեն, դա նորմալ է, դա ինձ որ հովել մարգարեն է դրա մասին խոսել, շատ կարևոր, շատ կարևոր է։ Ինչ է ինձ հետաքրքրում այս մասում, որ միշտ երբ որ քո կյանքում կամ քո միջոցով կամ քո շուրջը Սուրբ Հոգու manifestation արտահայտումը միգուցե կարելի է, այսինքն արտահայտումը, երբ որ Սուրբ Հոգու արտահայտումը լինում, գործերը լինում, բացարձակ բացայտ ձևով, մարդիկ հաճախ բաժանվում են հենց երկու խմբերի, նրանք ովքեր ասում են, որ սրանք դիժ են կամ հարփած են, այլ կերպ ասած, եւ մյուսները, որ հասկանում են, որ ինչ որ մի բան գերբնական է, այսինքն ակամայից մարդ արարածը Սուրբ Հոգուն սենց արձագանք է տալիս, արձագանքում է Սուրբ Հոգու գերեվույթին, կամ մտածում է, որ խենթացած են, որովհետև դրանք մեր գաղափարից հաճախ դուրս է լինում, մեր հասկացողությունից, մեր սպասելիքներից, իսկ մյուսները հոգով լցած, ովքեր որ լսում են հոգու ձայնը, հասկանում են, որ այդ շարժը, հասկանում են, որ դա, որ այդ երևույթը, այդ ինչ որ կատարումը, ինչ որ իրանք տեսնում են, այսօր իհարկե դրա մասին մենք չենք խոսի, բայց հաճախ մարդիկ չեն հասկանում, ինչ որ մեկը լացում է կամ ուրիշ կարողացած է, հա, եւ այլն, ինչ որ երևույթներ են լինում, որ միայն հոգով կարելի հասկանալ, թե դրանք Աստծո են, թե Աստծոց չեն։ Գիտես, ես ինչ կուզեի կարդալ, կուզեի ռուսերեն կարդալ, հայերենով ավելի ռուսերեն վերցնել, որովհետեւ այդ հայերեն թարգմանությունը միշտ լավ չէ։ Իմ մոտ ուղղակի շատ հին տարբերակ էր, ես միաժամանակ լավ տարբերակ չենք ծրվել։ Մենք հայերեն վերցնենք արդեն։ Ես միաժամանակ փորձում էի թարգմանել, որ հասկանամ։ Ուրեմն նորից գործարկելուց երկրորդի սկզբից առաջինից, ասում եմ, при наступлении дня пятидесятницы все они были единодушно вместе. Առաջի բանը որ տեսնում ենք, որ բոլորը Պենտեկոստեի օրը, նրանք բոլորը միասին են, իրանք միաբան են, իրանք միասին են, իրանք ոչ թե միայն ֆիզիկապես են միասին, այլ իրանք միաբան են. И внезапно сделался шум с неба, как бы от несущего сильного ветра, и наполнил весь дом, где они находились. То есть и явились им разделяющие языки, как бы огненные, и почили по одному на каждый из них. Ев айт жаманак, асма, егав ужах, ужах дзайн, ахмук, дзайн, дзайн, у еркенкит, у мекель асма, шат на манер, каму пес, каму пес, ишек ми бан. Ес ми ор ми ад керон авор марту ми, мот ай хосум, асма, пентекосте орица ай хосум, асма, асма, каму пес ишме, асма, да ети каму чер, байс каму пес ер, аси леси, има, դու չգիտեմ բարերից ես կախում, թե ինչ ես կախում, եթե Աստծո խոսքը նմանացնում է կամուպես, ուրեմն դա ունի այդ բնույթը, դա եթե դա նմանակներ արևի պես, դա կգրվեր արևի պես, եթե նմանա կամուպես, ուրեմն դա ունի կամուպես, եթե այդ բնույթը խոսվում է, ասում է ձայներ, ուրեմն դա ձայներ, հասկանում եք, շատ կարևոր է, որ մենք դա նայենք, դա այդ բարերը շեշտենք, որտեղ եթե բաց թողենք մի քանի բարեր, մենք դրա իմաստը չենք հասկանա։ Ժողովուրդ ջան, այսօր շատ կարևոր է, ես ուզում եմ, որ բոլորը հասկանանք, հասկանանք ինչ է նշանակում Պենտեկոստեի օր, ու շատերի համար շատ հայտնություն կլինի, որ մենք այսօր իրենց ձեզ ցույց կտանք Պենտեկոստեի օրը, որտեղ բոլորը հասկանում են Պենտեկոստեի օր, բոլորը ինչ են մտածում, առաջին իրենց գլուխ ինչա գալի, Սուրբ Հոգով մկրտվեցին եւ այլ լեզուներով խոսեցին։ Այո, բայց դա չի, մինչև դրա, դա երկրորդ մասն է,
Ca mi-a dat caravor, ban, vor meng batseng toga mergeam cu, u meng cenca nu, cenca ascanu. Mince, ascanu meci sub pocom măgărtvelea, su lezunele fosole, iar că da pasta, da dzeva, bați antech ni armata, aveli meci banca, vor meng pe ce ascanu. Și ce ai sur oameni nici anuma, vor meng ce ascanu de la armata, te inci ca tar vezi, ai ora, pentecostei ora. Meng hosu meng hete vancneriz, vor vete lezunele fosole. Surpocov mă cărtvele lezunerea fostele, dar hetevankner. În meț banii, în poprocuțion, vor tăi uneța vieche rezuet, vor tăi uneța astojova vârtihe. Iscă, în ce asum astfața și ce vor, surpocin, iceaf, iceaf, vieche rețu vrea, ef, amen mechi vrea, aranzin hat-hat, este să asați, hat-hat, amen mechi vrea. Ulățvețin, nrank, nrank, lățvețin. Այսինքն դու մանրամասնես այ երիտուն քեզ։ Հա։ Տեսեք ինչա կատարվում։ Առաջին ասում եմ եղավ ձայն։ Երկրորդն ասում եմ հա այո, մենք հասկանում ենք որ ինչ իրանք ամենաառաջինը վերցնենք sense։ Իրանք միաբան են։ Ու ինչ եղավ առաջին ընթացքը։ Եղավ եկավ մեծ ձայն, երկրորդը մենք տեսնում ենք քամի։ Երրորդը մենք տեսնում ենք կրակ։ Ու ասում եմ նրանք լծվեցին Սուրբ Հոգով եւ սկսեցին մեծարել Աստծուն եւ սկսեցին փարաբանել Աստծուն ու իրանք լծվեցին, то есть մեր կյանքում շատ կարեւոր է որ այսօր եկեղեցին շատ կարեւոր է որ եկեղեցի գնանք ոչ թե եկեղեցի գնալու համար որպես մի հատ մոմ վառենք թե չգիտեմ գնանք մի հատ փարաբանության մասնակցենք չէ եկեղեցին շատ կարեւոր է որ ամեն մեկը հասկանան որ մենք եկեղեցի ենք գալու մենք պետք է միաբան լինենք մենք պետք է միաբան լինենք, դոստունանք մեկ հոգի մեկ մարմին, մենք պետք է միաբան լինենք, շատ կարևոր է, միաբանությունը շատ մեծ գործ է բերում մեր կյանքում, գործ առաքելությում մենք տեսանք, որ այդ ժողովուրդը միաբան էին, ու այդ միաբանությունը ինչ արեց, իրանց վրա ինչ եղավ, եկավ լսեց, ինչ լսեցին, շուն, ձայն, քամի, կրակ, որ լծվավ իրանց վրա, դա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ պենտեկոստեի օրը դա շատ երկար սպասված մի բան էր, որ կատարվեց։ Սուրբ Հոգին իջավ օֆիցիալ ձևով, իջավ պաշտոնապես իջավ եկեղեցու վրա։ Սուրբ Հոգին պաշտոնապես ոչ թե իջավ եկեղեցու պատերի վրա, ոչ թե եկեղեցու քարե շենքի վրա, այլ իջավ այն մարդկանց վրա, որ այնտեղ էին գտնվում։ Անկախ դրանից ինչ տարիքի էին, անկախ դրանից ինչ իրավիճակում էին, անկախ դրանից ինչ մատերիալական դիրք ունեին իրանց կյանքում, Սուրբ Հոգին իջավ, կարելի ասել, այդ ժողովրդի վրա, այդ ամբոխի վրա, ինքը իջավ, որ հավաքվել էին Աստծո անվան համար, որ միաբանվել էին Աստծո անվան համար, այսօր շատ-շատերն են միաբանվում, միաբանվում են միաբանվելու համար, հենց եկան մի հատ գալիչկա դրեցին, մի բան դրեցին, գնացին, չէ, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մենք եկեղեցի ենք գալի, մենք պետք է փափագանենք, մենք պետք է վառվենք, մենք պետք է լցվենք, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մենք միաբան լինենք, դա շատ կարևոր է։ Ու մենք տեսնում ենք, որ իրանք միաբան են, միաբանությունը ինչ պտուղների բերեց, բայց ինչ կատարվեց Պենտեկոստեի օրը, արդյոք իրանք միայն մկրտվեցին Սուրբ Հոգով, արդյոք ինչ ոնց ասացիր դու, սա դա հետևանքն էր, լեզուներով խոսելը դա հետևանքն էր, բայց կարևոր մի բան կա, որ մենք պետք է այսօր հասկանանք, չարա ամեն ինչ անում է, որ ժողովուրդը դա չտեսնեն, չարա ամեն ինչ անում է, որ չհասկանան խորին, ինչ կատարվավ Պենտեկոստեի օրը, դա շատ մեծ բան է, բերեք նայենք հինուխտը, հինուխտում մենք գիտենք, որ մարգարեների վրա իջնում էր Տիրոջ Հոգին, իրանք լցվում էին ու իրանք սկսում էին մարգարյանալ, իրանք առաջնորդվում էին մարգարյական հոգով, բայց մենք լավ գիտեինք, որ Սուրբ Հոգին, Աստծո Հոգին չէր ապրում այդ մարդկանց մեջ, մշտական, ինչու պատճառով, որովհետև կենդանիների այրունը չէր կարողանում ամբողջովին ինչ անել, մաքրել իրանց մեղքերը, կենդանիների այրունը ինքը ծածկում էր նրանց մեղքերը, դրա պատճառով Աստծո Հոգին չէր կարողանում ապրել ժողովրդի մեջ, չէր կարողանում ապրել, իջնել ու մնալ մշտական,
Նրա համար նա իջնում էր տիրոջ հոգին, մարգարեա հոգին, մարգարեական հոգին, մարդկանց վրա, ու իրանք լցվում էին ու սկսում էին մարգարեանալ, բայց Սուրբ Հոգին չէր բնակվում իրանց մեջ մշտական. Այրունը կենդանիների ծածկում էր մեղքերը, բայց ամբողջությամբ չէր մաքրվում. Եթե տեսնում ենք նոր կտակարանի մեջ, որ Հիսուսը գանվեց խաչին, Հիսուսը իր այրունը թափվեց, հոգևոր աշխարհում, ֆիզիկական աշխարհում շատ մեծ բաներ սկսեցին փոխվել. Առաջինը Պենտեկոստեի օրը, դա, որ մենք տեսնում ենք ժողովրդի լցման Սուրբ Հոգով ու սկսեցին լեզուներով խոսել, դա չի, առաջինը ուրիշ բան է. Առաջինը դա է, որ Սուրբ Հոգին, Տիրոջ Հոգին, այդ նույն մարգարեի հոգին իջնում է ժողովրդի վրա, իջնում է եկեղեցու վրա, ոչ թե 5 րոպեով կամ կես ժամով մարգարեանան, Աստծու մեծամեծ գործերից պատմեն կամ այլ լեզուներով խոսան, ինքը իջնում է մշտական եկեղեցու վրա, ինքը իջնում է մշտական ինչի շնորհիվ, իր շնորհիվ Հիսուսի թափած այրան, Հիսուսի այրունը ինքը ավելի մեծ է, քան թե կենդանիների, որտև կենդանիների այրունը ծածկեց մարդու մեղքը, բայց Հիսուսի այրունը ամբողջությամբ մաքրեց մարդկանց իրանց մեղքից, ազատագրեց. Դրա համար էլ Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին պաշտոնական ձևով իջնում է մշտական Աստծու եկեղեցու վրա. Դա է առաջին մեծ կարևորությունը Պենտեկոստեի օրը. Ինչ կատարվեց? Սուրբ Հոգին, Տիրոջ Հոգին, մարգարեական Հոգին, մարգարեի Հոգին պաշտոնական, մշտական իջավ Աստծո ժողովրդի վրա. Ում վրա? Ոչ թե դրսի մարդկանց, ոչ թե ամբողջ Երուսաղեմի վրա, ոչ, իջավ նրանց վրա, ովքեր որ դավանում էին Տեր Հիսուս Քրիստոսին իրենց փրկիչ. Ինձ թվա, որ շատ կարևոր է, ժողովուրդ ջան, դուք վերցնեք այս բանալիները, դուք վերցնեք այս հայտնությունը, դուք վերցնեք, որտեղ դուք կտեսնեք դա շատ բան է փոխելու. Պենտեկոստեի օրը դա պաշտոնական Սուրբ Հոգու իջնելն էր, մշտական ապրել եկեղեցում. Իսկ ով է եկեղեցին? Եկեղեցին, ես նորից եմ կրկնում, դա պատերը չի. Եկեղեցին, դա մենք ենք. Ով որ հավաքվում է 1, 2, 3 Հիսուս Քրիստոսին անունով, Հիսուսը այնտեղ է. Եկեղեցին, դա ժողովուրդն է. Ոչ թե տեղն է, այլ ժողովուրդն է. Դա շատ կարևոր է, որ հասկանանք, որ մարգարեի հոգին, Տիրոջ Հոգին, Աստծու Հոգին, Սուրբ Հոգին իջավ պաշտոնական Պենտեկոստեի օրը. Դրանից հետո ինչ ենք տեսնում? Տեսնում ենք, որ արտահայտվում է Սուրբ Հոգու մկրտությունը. Ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնենք հենց այդ եկեղեցի հասկացողությանը, որ հատկապես մենք հայերս եկեղեցի ասելով հասկանում ենք քար, մենք համարում ենք եկեղեցին դա պատերը, բայց դա եկեղեցին ոչ թե պատերն է, այլ այն մարդիկ, ովքեր կազմում են այդ եկեղեցու մասը, այսինքն նրանք, ովքեր հաճախում են այդ եկեղեցի. Դրա մասին Հիսուսը խոսում է իր աշակերտների հետ, երբ որ աշակերտները հիացած ասում են, Հիսուս, տեսնում ես մեր տաճարը ինչ հզոր է, ինչ մեծ է, ինչ գեղեցիկ է, այդ ժամանակ Հիսուսն ասում է, այդ քարը քարին չի մնա, մարգարեան այն մասին, թե ինչ է լինելու, և մարգարեական, և ֆիզիկական, և մարգարեապես, դա մարգարեական նշանակություններ, և ֆիզիկապես հետագայում այդ տաճարը քանդվում է,
Voi și atunci, eta încearcă candovuma, inci vor anhânare și tăvun candele, băi candovuma, e da, horotană și tăvun. Tarimirov, sarca, cinvați, tăvun. Tarimirov, e tasnia, tarimirov. Mă interesează că în acest set, de la fundamente, mă interesează că ghearele în Ierusalim, mă interesează că deja e patele, vor ca tăciari covi patele, ahreli care le-i, hauritsune, cu altă, nu mai am fost care le-i. Este pavoriciunea, vor nicio gherbenacan, zevova, caruțfe. Anca, hădreaniți, da, candovuma. Deci n-am ugomit, dar am băgut ceam candovuma. Eu astăzi da tu la talis, astăzi da tu la talis, vor vedea scăzbun fizica pes, va anuma Hristos să haci vrea, ev tajari varacuri patr velov, da mine șamer vor astăzi surpochin, dursa galis, sărperi sărpoțiți, dursa galis et tajari, vor te vor încă car, ai singă net et vii poker tarațhiți, vor vor ia parun acum. Iisus Hristosi mahă, Tu la talis vorpisi Ariune Iisus Hristos Ariune Macri Martcuțiană astăzi avacleni. Iev Macrvelov Hristos Ariunov meng caroheng draniceto în tunel sur pochin. Să așa parza terevăs haipnici și atunci. Amen marci cara, amen marci, amen îndrășat martic ca în ceos bolorul testul meu, dar îndrășiți lăsați ai zaină. Ai zaina, ai zaina, bolor moticațam, bați iran pasta dram, bani pasta dram, bani martic, mă cărtam așa în surpoco. Iran mi-a îndesorit de lume, îndesorit testorit de lume, ov mă cărtăvesc, n-ran ov chel, vor dava nume între Iisus Hristos, vor întunele între Iisus Hristos, iran spărchici, n-ran ov chel, aravocean, havacvelen, voște harpein, ca în întric anain, ci gidem ceașen, cam inci vor tete vațuten, no, iran havacvelen, mi-a ban oren, astum parabanen, ent astum parabanucean jamanat, meț banca tarveț, meț banca tarveț, surpochin, iciav, այնտեղ, то есть տիրոջ հոգին, մարգարեական հոգին, նորից եմ կշեշտում դա, որ իջավ ում վրա, եկեղեցու վրա, ոչ թե քարի, նորից եմ կրկնում, այլ ժողովրդի, որ ովքեր նրանք այնտեղ են, եկեղեցի ասելով, դա Աստծու ժողովուրդն են. Աստծու ժողովուրդն են, ժողովուրդ ջան, դա շատ կարևոր է, որ Աստվածաշունչը ևս ասում է կենթանի քարեր. Երբևէ լսել եք, որ քարը կարա կենթանի լինի, այսինքն Սա մի աբսուրդ համեմատությունն է, որովհետև քար ինքը կենթանի չի, քարը շունչ չունի, բայց Հիսուսը Աստվածաշունչն ասում է, որ մենք ենք կենթանի քարերը, մեզանով է կառուցվում Աստծո տաճարը, որի հիմքը հենց Հիսուս Քրիստոսն է, և այդ տաճարի, ֆիզիկապես տաճարի քանդվելը, դա խորհրդանշում է այն, որ Աստված այլևս այնտեղ չի ապրում, և Հիսուս Քրիստոսի մահը նորացնելով մեզ, մեզ մաքրելով մեղքի իշխանությունից, իրավունք է տալիս ու հնարավորություն պարունակելու Սուրբ Հոգուն մեր մեջ, այսինքն Աստծո Հոգին մեր մեջ կրելու։ Աստվածաշունչ նաև ասում է, որ նոր գինին չես լցնի հինի մեջ, հինը նորի մեջ, այսինքն սենց նոր հայերեն ճիշտ ասած չգիտեմ, մեխի, կճուճ, չէ, կճուճ չի, բայց ամեն դեպքում, որ դու չես կարող հինը լցնել նորի մեջ և նորը լցնես հին պարկի մեջ, լավ պարկ ասենք, դա ևս խորհրդանշում է Սուրբ Հոգուն, որ մենք պետք է նորանայինք, որպիսի նորոգվեինք Քրիստոսով, որպիսի կարողանայինք պարունակել Սուրբ Հոգին, նորոգվելով Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ, մենք կարող ենք որպես պարգև ընդունել Սուրբ Հոգին, այստեղ կա մի բան, որ շատ-շատ կարևոր է, և դա պատասխանում է մի հատ կարևորագույն հարցի, արդյոք կարան են մարդիկ, ովքեր Քրիստոս չեն դավանում, ունենան Աստծո պարգևներ։ Ես միանշանակ ըստ Աստվածաշնչի ասում եմ ոչ, որովհետև պարգևները դրանք Աստվածաշունչը կոչում է Սուրբ Հոգու պարգևներ, և Աստվածաշունչը նաև շատ պարզ բացատրում է բազմաթիվ խոսքերում, որ այդ Սուրբ Հոգին քրիստոնյաների համար է, այսինքն նա ով դավանում է Քրիստոսին, նա կարող է ունենալ Սուրբ Հոգու պարգևներ, ինչպես են այդ դեպքում մարդիկ բժշկում, ինչ-որ բժշկողներ կան, ինչ-որ մարգարյան նման բաներ կան, ինչ-որ բաներ են տեսնում, և այլն, և այլն, և այլն, դրանք հին ժամանակներում իրանց կախարդ էին ասում, հիմա մենք իրանց ինչ ասես չենք ասում, բայց մի բան կա, որով որ դուք կարող եք հասկանալ, ըստ Աստվածաշնչի, եթե դու քրիստոնյա ես, քո հասկացողությունը, քո
Întrele, et hascațăuțiune, pitica, hens astfața și înciți, astfața și înciți, dar voți abațatru. Ci ca roh martul în al parchevner astuț, este încă ci davan în Hristosin, vor de mi-a în Hristosna, vor macrumă, e tuila talis, vor pisi surpo în apri, nera meci, e gorțen surpo cu parchevnere, sa în cana heșta, vor încă în veți tare ca nere, hendi ma ca hascană. Ai zis în stranițe, tomeg da piti hascană, că arțocet martă, unii Iisus Hristosin, որպես իրեն տեր եւ փրկիչ, որովհետեւ միայն այդ դեպքում նա կարա ունենա սուրբ հոգու պարգևներ, այսինքն Աստծո հոգու պարգևները։ Մնացած բոլոր այդ երևույթները, դրանք երևույթներ են, որ շատ ժամանակ շատ նման են, կարելի ասել հրաշքների, Աստծո եկող հրաշքների, բայց դրանք ընդամենը պատճեն են, որ չարը, որով չայ ուզումը ժողովրդին հերացնել Աստծուց։ Այսինքն մարդիկ մեր պես մարդիկ, հատկապես հայերը, որ հոգևոր աշխարհը սիրում են, ինչի եմ ասում սիրում են, որտեղ միշտ ընդեղ բաժակ են նայել, ինչ որ ապ են նայել, թե բախտ են նայել, թե գլուխ են նայել, չգիտեմ ինչ են նայել, բայց ինչ որ գերբնական հետևից են գնաց, ինչ որ աման են ֆրցրել, ինչ որ հոգի են կանչել, գնացել են բախտ նայողի, բախտ բացողի, բախտ փակողի եւ այլն եւ այլն եւ այլն, դա խոսում է հոգևոր մեր փնտրտուքի մասին։ Եվ այդ բոլոր մարդիկ նրանք Աստուծ չեն։ Ինչքան էլ որ իրանց ասածը ճիշտ լինի, այսօր մենք դրանից չենք խոսելու ճիշտից ու սխալի, բայց նրանք կարող են ճիշտ ասել, ճիշտ գուշակել, եւ կարող են անգամ քո ապագան քեզ թելադրել, որ դու վախով դա իրականացնես, դուր բացես սատանան իրականացնի քո կյանքում։ Բայց դա Աստուծո կողմից չի, որովհետեւ Աստծո պարգևները տրվում են միայն հոգով լցված քրիստոնյաներին։ Սա միակ միջանկյալ կարևորագույն հարց էր, որ կպատասխանվի շատերի համար, որ լավը վատից տարբերվի, որովհետև միգուցե անզեն աչքով դա չտարբերվի, եթե մարդ հոգով լցված չի եւ հոգով հասուն չի, կարողա չտարբերի, որովհետև բժշկություն բժշկություն, ինչով է այս բժշկությունը տարբերվում այս բժշկությունից, բայց կարևորությունը դա ով ինչ է դրա հետևականգնած, ինչ ով այս բժշկության հետևականգնած Աստված, այս բժշկության այսպես ասած այս բժշկության հետևում կանգնած է Սատանան։ Այստեղ ինչ մի կարևոր բան կա, որ Սատանան ինքը չունի խաչ, եւ Սատանան ինքը չի կարա հիվանդությունը հանձնի խաչին։ Սատանայի ձեռից հիվանդություն վերցնող չի լինի, այսինքն ցանկացած հիվանդություն, որ վերցվում է մի մարդուց, դրա փոխարեն մի բան, Սատանան պահանջում է ինչ-որ մի բան, վերցվում է ինչ-որ բան, ինչը որ Աստծո հոգով չի արվել։ Այսինքն կարող է մայրը բժշկվի, բայց երեխան հետագայում հիվանդանա նույն հիվանդությամբ կամ որևէ մեկը։ Միտեղից վերցվում է, միտեղ անպայման պետք է տրվի։ Այս աշխարհի վրա չկա ոչ մի բան, որ ինքը անհետ կորում է, կամ միտեղ, եւ դա Հիսուս Քրիստոսի խաչն է։ Այսինքն վերցվում է մարդուց, գալվում է խաչին, եւ խաչի վրա չես օկանում, անհետանում է, բժշկվում է մարդը, այսինքն չհախնդիր։ Իսկ Սատանան պահանջում է փոխարեն ինչ որ բան, ել չասած որ կարող է մարդու հոգին պահանջի, որ կարող է հետագայում այդ հիվանդությունը գնա երեխեքի վրա եւ այլն, բազմաթիվ հետեւանքներ կարող է։ Երբեք դա անվճար չի լինում, երբեք չարը չի կարա դա անի։ Սա միջանկյալ կարելի ասել թեմայից ոչ շատ դուրս, բայց ոչ շատ նախատեսված բազմաթիվ պատասխաններ կտա մեր սիրելի հայրենակիցներին, ովքեր որ գնում են բուժողների, որովհետև իմ տատիկին բուժելա, որովհետև իմ պապիկին համար ասելա, ինձի գուշակելա, ու ճիշտ ասում։ Լավ, ծովիլակյանքը դրանից հետո եւ այլն եւ այլն, իմացեք, որ աշկը ունքը հանելու փոխարեն աշխել անպայման կհանեն, որովհետև միայն Հիսուս Քրիստոսի խաչնա, որ կարա իր մեջ վերցնի անեծքը, որ կարա իր վրա չեզոքացնի հիվանդությունը, միայն Հիսուս Քրիստոսի խաչը, իսկ Սատանան չի համագործակցում խաչի հետ։ Դա շատ պարզ է։ Խաչը իր տերն է, որ ինքը կործրեց, ինքը պարտվավ այնտեղ։ Ժողովուրդ ջան, նորից վերադառնանք մեր այս բուն թեմային, Պենտեկոստոյի օրը, նորից եմ ուզում ասեմ, դա միայն Սուրբ Հոգով մկրտվելը չէր։ Դա սկզբից Աստծո հոգին պաշտոնական իջավ եկեղեցի մարդկանց վրա, ով էին մարդիկ, կինես լավ բացատրեց, որ նրանք կենթանի քարեր էին, Աստուխոսն ասում, որ մենք կենթանի քարեր ենք, եկեղեցին դա մենք ենք, ոչ թե պատերնը, այլ մարդիկ, կենթանի քարեր, որտեղ որ հավաքվել էին առաքյալները, աշակերտները, նրանք միլիոն տոկոսին անգ եկեղեցում չէին,
պատից եկեղեցիչ էր, ոչ էլ տաճարում էր։ Այդ ժամանակ եկեղեցի ասվածը հասկացողությունը չկար։ Դու ուզում եմ ասեմ, եթե սինագոգում էլ չեն հավաքվել, որ ասես լավ, հրեական ինչ որ մի տեղ էին հավաքվել, թե կամ տաճար, լավ տաճար չէ, ուրիշ սինագոգա, չէ, այդպես բան գոյություն չուներ։ Իրանք այնտեղ չեն, իրանք հավաքվել էին Վերնատանը, ու իրանք այդտեղ միաբան օրեն աղոթում էին, ու ինչ են ուզում հասկանալ այսօր Պենտեկոստեի օրը, դա Աստծո հոգին, Սուրբ հոգին, մարգարեական հոգին, ինքը օֆիցիալ, ինքը պաշտոնական իջնում է եկեղեցու վրա, որ մշտական բնակվի մեզ հետ։ Կարելի է անգամ ներերություն, կարելի է անգամ դա նմանացնել Սուրբ ծնունդին։ Սուրբ ծնունդը այդ են օրներ, որ Քրիստոսը ծնվեց, եւ մենք կոնկրետ չգիտենք այդ օրը հենց, բայց գիտենք, որ այդ օրը ծնվեց Քրիստոսը երկրի վրա, ու գիտենք, որ մի օր էլ Քրիստոսը խաչվեց, հարություն առավ եւ այլն։ Եւ մի նման մի օր էլ, ոնց որ Քրիստոսը ծնվեց, Սուրբ Հոգին կարելի ասել վերածնվեց, ավելի իջավ, բայց վերածնվեց կարելի։ Նո, վերածնվեց մի քիչ դեպի ճիշտ դեպքում։ Ահա, համաձայն, որտեղ Քրիստոսը մարմնի մեջ։ Նո, իջավ, նո, կարելի է հասկանում ենք, ինչ որ կա մի հատ, ինչ որ կա մի հատ։ Իջավ, եկավ, հա, կան որ մի հատ, ոնց որ օֆիցիալ իջավ, որտեղ Սուրբ Հոգին չէր կարողանում մինչև այդ բնակվել մարդկանց մեջ մշտական, որովհետև Հիսուսի այրոնը դեռ թափված չէր։ Հիսուսի այրոնը դեռ թափված չէր։ Դրա համար Հիսուսի այրոնից հետո Սուրբ Հոգին, Տիրոջ Հոգին, այդ մարգարեական Հոգին իջնում է եկեղեցու վրա, եւ դրանից հետո բոլորը լցվում են, լցվում են միաբանորեն Սուրբ Հոգով, կրակով։ Առաջին ինչ են տեսնում, ձայն, երկրորդը ինչ են լսում, քամի, երրորդը կրակ։ Դա շատ կարևոր է։ Մեր կյանքում պետք է հասկանանք, որ մենք Աստծո մոտիկանում ենք։ Մեր կյանքում պետք է տեղ տանք Աստծո ձայնը։ Ձայնը, գիտեք ինչա, Սուրբ Հոգով մկրտությունը, մկրտությունը ինչա կոչվում, կոչվում է դունամիս։ Դունամիս։ Իր օրիգինալ թարգմանությունով, եթե վերցնում ես, հունարեն ինքը կոչվում է դունամիս։ Իսկ մենք լավ գիտենք, որ դունամիս բառը ինքը դինամիտի արմատն է, ինքը բոմբի արմատն է, ինքը կարող լինի ատոմային բոմբի արմատը, ինքը ամեն տեսակ բոմբերի արմատն է, ամեն տեսակ ինչ պայթուցիկների արմատն է, դունամիս։ Այդ օրը մի բան կատարվավ հոգևոր աշխարհում։ Ինչ կատարվավ? Տիրոջ Հոգին, այդ մարգարեական Հոգին, երկար սպասված Աստծո Հոգին, Սուրբ Հոգին կատարեց դունամիս, իջավ ուր ժողովրդի վրա, որ ապրում էին, ապրել էին մեղքի ճիրանների մեջ, որ ապրել էին մեղքի տակ, ինքը ինչ կատարեց դունամիս, ինքը իջավ ձայն, քամի, կրակ։ Ինչ ա կատարում, որ դինամիտը դրակում ա, առաջինը ձայն ենք լսում, երկրորդը փոթորկը քամի, երրորդ ինչ են լսում, կրակ։ Հասկանում ես, այդ նույն բանը հոգևոր աշխարհում կատարվեց։ Աստված ասենց Տիրոջ Հոգին, որ իջավ, Տիրոջ Հոգին, որ միտեղ է գալի, ոչ միտեղ հանգիստ չի մնա, Տիրոջ Հոգին ինքը եկավ, եղավ շուն, եղավ ձայ, եղավ աղմուկ, եղավ քամի, եղավ կրակ, դոյս տրակացրեց, պայթացրեց սատանայի ազդեցությունը, պայթացրեց, մակրեց չարի, ինչը կոնտրոլը մարդու վրայից, ու իրանք բոլորը լցվեցին։ Գիտեք ինչ հետաքրքիր է, որ ասում ես 14-15-րդ խոսքը, երկրորդ խոսքի 14-15-րդ խոսքը, Պետրոսը ինքը դուրս է գալու ժողովրդի մեջ, որ տա բացատրություն։ Գիտեք դա որ Պետրոսն է, այն Պետրոսն էր, որ վախենում էր աղախիններից մի 50 օր առաջ, այն գիշերը, որ մի աղջիկ մոտիկանում, ասում է, լսի, դու այն նազովրեցու հետ չես, ասում է, չէ, ես նրան չեմ ճանաչում, ու այդ նույն Պետրոսը այդ օրվա մեջ այդ գիշերը 3 անգամ ուրանում է, կարելի ասել, Պետրոս, ես ինչ կատարվակով կողմը, այդ ֆոբիա ուներ փոքր աղջիկներից, հա, այդ ինչ կատարվավ, այդ ինչ կատարվավ, կամ էլ իրանք վախից փախկվել, այդ ինչ կատարվավ քո հետ, Սուրբ Հոգին իջավ իրա վրա, այդ նույն վախկոտ Պետրոսը, այո, իհարկե, ինքը ապաշխարեց, ինքը զղջաց իր մեղքի համար,
Այո, բայց այդ նույն վախկոտ Պետրոսը, որ վախկոտ է 50 օր առաջ, Սուրբ Հոգուն, տոյս Տիրոջ Հոգին, Մարգարեական Հոգին, Աստծո Հոգին իջնում է Պետրոսի վրա, իջնում է ժողովրդի վրա, ինքը լցվում է, ինքը կարելի ասել դառնում է գաջալերվում, ինքը դառնում է գերբնական մարդ. Մենք նայում ենք այսօր կինոներ գերբնական մարդկանց մասին, Հոլիվուդը լավ զիբիլներ ածախում, վաճառում, մարդիկ նայում են, բայց գերբնական մարդիկ իրականում կան ու եղել են ու կլինեն, ովքեր են, դա Աստծո մարդիկ են. Մենք տեսնում ենք Պետրոսի մինիմումը, մենք տեսնում ենք 50 օր առաջ Պետրոսի մինուչար վիճակը, մենք տեսնում ենք ինքը ուժուն է, ինքը լավ ուժեղ է, ինքը ասում է ես կոյդ մինչև մարկա գնամ, բայց մենք տեսնում ենք, որ իր ուժը սահմանափակված է հոգևոր աշխարհում, իր ուժը չէ կարողանում թողնել ազդեցություն հոգևոր աշխարհում, ոչ էլ դիվային աշխարհում, ու տեսանք այս մեծ Պետրոսը մկանպես փոքրացավ ու վախեցավ, բայց մենք 50 օր հետո, 50 օր հետո Պենտեկոստեի օրը տեսնում ենք այդ Պետրոսը լցվում է ում շնորհիվ Սուրբ Հոգու, Տիրոջ Հոգու, այդ Մարգարեական Հոգու, հենց եկ ասեմ, շատերի կասեմ, որտեղ ես դու տեսնում դա Մարգարեական Հոգի, գիտեք շատ ժամանակ մարդիկ կուրանում են, չեն կարողանում տեսնել այն ճշմարտությունը, որ Աստծո խոսքում է գրված. Այդ չեն կարողանում այդ մարդիկ տեսնել, շատ եմ ցավում, բայց դա մի հատ իրականություն է, ժողովուրդ ջան, դա մի հատ իրականություն է, որ մարդիկ չեն կարողանում տեսնել, շատ ցավալի է, տեսեք ինչ կատարվավ, այդ Պետրոսը լցվելուց հետո, կրակով, Տիրոջ Հոգով, Մարգարեական Հոգով, ինքը դուրս է գալի ամբող, որ 50 օր առաջ վախենում էր, ինքը քաջալերված դուրս է գալիս ամբող ու կանգնում է ամբողի հետ սկսում է խոսել. Ասում են լսիք, իրանք հարբած չեն, ես իրը օրվա երրորդ ժամն է, ժամը 9-ն է, հլի իրանք հարբած չեն այս ժողովուրդ, իրանք ասում է լցված են Տիրոջ Հոգով, այն որ ասում էր Հովել Մարգարեն, Հովել Մարգարեն ասում էր, որ վերջի ժամանակները իր հոգին լցնելու է իր զավակների վրա, իր աղախինների վրա, իր ժողովուրդի վրա լցնելու է, ու ինչ էր ասում, լսեք, առաջինը ինչ ասե Հովել Մարգարենը, ինչ էր շեշտում ցիցիրովտյանում Պետրոս Առաքյալը, ասում էր նրանք կմարգարեանան, լսեք, շատերը այսօր ասում են մարգարեներ չկան, շատերը այսօր ինքան կուրացած, ինքան խամաճիկ են դարձել չարի ձեռքում, որ իրանք կուրացել են, ասում են մարգարեներ չկան նոր ուխտում, լսի որ մարգարե չկա, բա այս խոսքը ինչ ասում, ասում է Տիրոջ Հոգին իջնելու է, Տիրոջ Հոգին, Սուրբ Հոգին, Աստծո Հոգին, իրանք լցվելու են, ու առաջինը Հովել Մարգարեն ասում է, իրանք մարգարեանալու են, իրանք, ոչ թե եզակի, այլ հոգնակի, իրանք էլ ովքեր են իրանք, երեխաները, պատանիները, մեծերը, այսինքն ամեն տարիքին, դու պատկերացնես ինչա, ինքը քանդում է կրոնական մոնոպոլիա, երեխան, որ չի գնացել Աստվածաշնչային դպրոց, երեխան, որ չի գնացել Աստվածաշնչային գիմնազիա սովորելու, ճեմարան սովորելու, ինքը մարգարեանալու է, դուք հասկանում եք, Աստծո Հոգին քանդում է մոնոպոլիա հասկացողությունը այստեղ, ու շատերը թող լսեն, որ աչքերները բացվեն, որ հասկանան Աստծո Հոգին լցվելու է, և առաջինը դա նոր ուխտ է, ժողովուրդ ջան, դա հին ուխտ չի, դա գործ առաքելոց է, առաջինը եկեղեցին ու եկեղեցու անդամները պետք է մարգարեանան, եթե դու այսօր դեմ էր մարգարեությանը, եթե այսօր դու դեմ էր մարգարեության հոգու դեմ, հոգու դեմ էր դուրս եկել, քեզ պետք է ապաշխարել ներողություն խնդրել Տիրոջից, քեզ պետք է ապաշխարել ու ներողություն ասել, որովհետև առաջինը որ մենք տեսնում ենք, ասում է Հովել Մարգարեն ասել է, Պետրոսը կրկնում է նրա բառերը, որ լցվելու են հոգով ու մարգարեաններն են, առաջինը դա մարգարեությունն է, նոր ուխտում ես ասում եմ, նոր ուխտում ոչ մարգարեններն են վերացել, ոչ մարգարեություններն են վերացել, նոր ուխտում առաջինը մենք տեսնում ենք, դա մարգարեի հոգին է, հասկացեք հայտության մեջ ասում եմ, Աստծու ավետարանը դա մարգարեի հոգի է,
դու պատկերացնեք սատանան, ոչ ամարդկանց գլուխը կեր է, որ մարդիկ էսօր եկեղեցիներ կամ բառից բուն իմաստով իրանք հուշը գնում է, իրանք խառնված են, իրանք բռնված են, չեն կարող մարգարեի հոգի ընդունել, չեն կարող մարգարեություններ օգնել, ինչքան են խառնվել, ինչքան են այդպես ալեկոծվել չարի սուտի տակ, բայց առաջինն ասում է, որ ձեր ժողովուրդը, երեխեքը, մեծերը, փոքրերը, իրանք մարգարեանալու են, դու մարգարեանալու ես, տեսիլքների մասին, խոսում է նաև երազների մասին, եւ դա վերաբերվում է ամեն մեկին, այսօրվա բարիլուրը կայանում է նրանում, որ ամեն մի քրիստոնյա, ամեն մի քրիստոնյա, անկախ տարիքից, անկախ տարիներից եկեղեցի հաճախելու, նա կարող է մարգարեանալ, տեսնել երազներ, ոչ թե ուղղակի երազներ թթուվարուգի, կամ էլ մարգարեանալ, ոչ թե իր ցանկությունով, այլ եթե տիրոջ հոգին իր վրա է, եթե ինքը տիրոջ հոգով է շարժվում. Եվ խոսում է նաև տեսիլքներից, եւ դա վերաբերվում է, որ ամեն մեկի համար դա բաց է. Ես չեմ ասում, որ ամեն մեկն է դա անում, բայց ամեն մեկը կարող է անել, ամեն մեկի միջոցով Աստված կարող է գործել. Դա ընտրյալների համար չի։ Այո, եթե նայում ես առաջի Կորինթացիս, ասում է, փափագեք, նախանձավոր եղեք, նախանձախնդրություն ունեցեք, որինչ, որ պարգևներով լցվեք։ Եվ դու լավ ասեցիր նոր, որ երեխաները, որ ճեմարան չեն ավարտել, իրանք ասում է ձեր երեխեք, աղջիկներն ու տղաները կմարգարեանան, պատանիները երազներ, պատանիները տեսիլքներ կտեսնեն, իրանք էլ դեռ չեն հասցրել ինչ որ համասարաններ, համասարաններ անարգել, внимайте словам моим, они не пьяные, как вы думаете, ибо теперь третий час дня, но это есть предначертано пророком Иоэлем. Асман дранг харпац чен жовурт. Асман эни эн эти эмбан на вор ховен маркарей бидёцов асваца. Асваце удаймек и будут, и будет последние дни, говорит Бог, и залю духа моего на всякую плоть. Ինչ ասում եւ կլինի վերջի ժամանակները, որ Աստված ասում է, կլցնեմ իմ հոգին։ Գիտեք, գիտեք, ոզնին էլ արդեն պարզ է, որ տիրոջ հոգին, այդ նույն մարգարեական հոգին է, տիրոջ հոգին, այդ սուրբ հոգին է, որ կլցնեմ, ասում է, կլցնեմ իմ հոգին ամեն մարմնի վրա, ամեն, նա всякую плоть, ամեն մարմնի վրա, ամեն, մեծ, փոքր, միջին կապ չունի, ամեն մարմինի վրա ես լցնելու եմ, եւ նրանք առաջինը դա նոր կտակարանա, սա նոր կտակարանա, սա նոր ուխտա, սա նոր կտակարանի մեջ ագրած, ոչ թե հին կտակարանի մեջ, մի քանիսը պրոստը կներեք ստագնացվել են իրանց ուսմունքների մեջ, ասում են մարգարեներ չկան, մարգարեություն չկա, բա այս ինչ աստեղ գրած, դու գիտեք, որ գործ առաքելոցի վերջում ամեն գրած չի, ավետարանների վերջում ամենքա, բաների վերջում ավետարանների վերջում ամենքա, բայց գործ առաքելոցի մեջ չկա, ինչու, գիտեք ինչ, գործ առաքելոցը այսօր շարունակվում է, եթե ամենները այսօր չեն շարունակի ու չենք էլ իմանա Հիսուսի մասին, ու ստեղ ինչ ասում, ասում է, будут пророчествовать сыны ваши, дочери ваши, юноши ваши. И будут видеть видение. И старцы ваши сновидениями будут разумляемы. И норица крикнул, та тесе таснута, и на рабов моих, и на рабынь моих, в те дни изолю от духа моего, и будут пророчествовать. Дух хасканумек, а стеринка асума, асума маркариючуниц, верчаснума маркариючуниц, ну марки ишкан курпет келини, ворасура си маркариючуничка, у маркариючка. Цавалин айне, вор, ефор жоурт лесума наману смук, հերույա մնում Աստու պարգևներից, բայց Պողոս առաքյալն ասում է, որ ցանկացեք բոլորդ, կամեցեք, տենչացեք, որպեսզի ունենաք պարգևները, եւ առավել եւս, որպեսզի մարգարեանաք, որովհետեւ մարգարեությունը
Da, asta surpoku, surpoku proiectarea, proiectarea. Arta, arta ce? E barez, dracari că șapte ne l-am mișcat cam arcan, spara zivat că gang, e baro. Da, arta hai tu ciunna, asta, asta surpoku. E vdașat care vor asta, ați ajuns ce mă spune în cartea ți că e scoscu, asta mai e surpoku în care ți fi amen hocu vrea, e verita sardi, e vțer, e fereha. Նրանք մարգարյանան տեսիլքներ կտեսնեն, երազներ կտեսնեն եւ վերջացում անորից եւ իմ ստրուկները եւ իմ ամեն ստրուկների վրա, ովքեր նորից ասում է կմարգարյանան, դրա վրա աստվածաշունչը շեշտադրում է եւ սրանով իսկ բացում է, աստվածաշունչը բացում է դռները, դրանով բացում է մեր կոնտեքստը, որպեսզի մենք հասկանանք դա մեզ համար, ամեն մեկիս համար է, ոչ թե ընտրյալների. Այդ երազները, այդ էսիլքները, այդ մարգարեությունները, այսինքն Աստծո հետ կապ ունենալ։ Պրոյվլինը դրսևորում։ Դրսևորումը, ահա, շատ լավ։ Իսկապես դրսևորումը։ Այդ դրսևորումները բոլորիս համար են, բայց երբ որ մենք հակառակն ենք սովորում կամ մեզ ասում են դա քո համար չի, ես ինչքան գիտեմ մարդկանց իմ հիմնական հարազատներից, որ ինքը եղել է մի եկեղեցում, որտեղ որ կինը չպիտի աղոթի մարդիկ բժշկվեն։ Որի կինն աղոթում այդքան է լավ չի, ասենք ու իրան լրացրել են կամ թույլ չեն տվել որ աղոթի, ու քանի որ իրան թույլ չեն տվել որ ինքը դա անի, այդ պարքերից ինքը կարելի ասել հրաժարվել ու այլևս չի աղոթել մարդկանց համար, ու այլևս չեն բժշկվել, ու դա տանը շարա, ու երբ որ մարդիկ եւ բավականին լուրջ հիվանդություններից, այդ թվում նաեւ քաղցկեղը, ինչ որ ուռուցքներ, որ թսկել գնացել են տեղում, հա, բայց երբ որ մարդուն արգելել են, փակել են դա, մարդը փակվել է, ու այդ արգելը չի գործել իրենին, եւ նման բաներ ես անձամբ շատ գիտեմ նման մարդկանց, որ սխալ հոգեոր դաստիարակության պատճառով լրացրել են սուրբ հոգուն իրենց կյանքում, բայց այսօր դուք ունեք հնարավորություն ոչ միայն ինքներդ ճիշտ դաստիարակվելու Աստծո խոսքի համեմատ, բայց նաեւ կիսելու այս եթերը այն մարդկանց հետ, ովքեր որ կարիք ունեն ազատագրվելու այդ կապանքներից, որ դա իմ համար չի, որովհետև ես ծեր եմ, ես երիտասարդ եմ, ես նորվա ապաշխարած եմ, ես կին եմ, ես տղամարդ եմ, ես գեր եմ, ես նիհար եմ, ու այդ ամենի չհամարում ենք պատնեշ, որ Սուրբ Հոգին չգործի, բայց մենք կարդացինք, որ իջավ Սուրբ Հոգին ամեն մեկի վրա, հատիկ հատիկ ամեն մեկի վրա, եւ Սուրբ Հոգին մինչև Սուրբ Հոգու իջնելը հավատքը կարելի ասել հրեաների համար էր, այսինքն դա մարմնի, դա ամեն ինչ մարմնով էր, ամեն ինչ Աբրահամի մարմնի սերունդն էր, մարմնից դուրս եկած սերունդին էր, բայց Հիսուս Քրիստոսից հետո այդ օծությունն ու օշտությունը տարածվեց Աբրահամի հոգևոր, այսինքն մեզ բոլորիս, հեթանոսների վրա, այո սիրելիներս, մենք նախկին հեթանոսներս շնորհիվ Սուրբ Հոգու գալու, մենք մինչև այդ իսկապես գործը գնում էր աշխատանք այդ հոգևոր, այդ հավատքը միայն մարմնի շրջանակում, այսինքն Աբրահամի մարմնավոր սերունդի մեջ էր հավատքը պտտվում, բայց Սուրբ Հոգու գալուց հետո մենք մարմնի մակարդակից բարձրացանք հոգու մակարդակ, եւ տարածվեց օրհնությունը Աբրահամի հոգևոր զավակների վրա, այսինքն նրանք, ովքեր նրանք ամբողջ բոլոր ազգերը ստացել հնարավորություն Սուրբ Հոգու շնորհիվ, Հիսուս Քրիստոսի թափած արյան շնորհիվ սկզբում, այնուհետև Սուրբ Հոգու ներկայացան շնորհիվ մուտք ստացան առ Աստված։ Ամեն։ Ժողովուրդ ջան, այստեղ տեսեք շատ կարևոր մի բան կա, որ Հովել Մարգարեին, որ Պողոս Առաքյալը գրկնում է նրա բառերը, ասում է Հովել Մարգարեին ասաց, նրանք կսկսեն մարգարյանալ, ես կլծվեն տիրոջ հոգով եւ կմարգարեանան, առաջինը եթե քո կյանքում կա մարգարեություն, մարգարեությունը դա քեզ առաջ է տանելու, երկրորդ ինքը խոսած տեսիլքների մասին, մենք լավ գիտենք, դաժե Երեմիա մարգարեին ասում, գիբ մի նարոդ մայ ատնի խվատկա զնանի, ասում է մեռնում է այն մարդը, որ չունի գիտություն եւ չունի տեսիլք, տարբեր տեղը տարբեր բանով ձև ասում, տեսիլք չունենալու, տեսեք, ու երրորդը երազներ, դուք պատկերացնում եք, Աստված ինքը թույլ է տալի, որ այս ճշմարտությունները գան նոր կտակարան, մարգարեություն,
տեսիքներ, երազներ։ Մարգարեությունս կարելի ասել ինչ որ մի բան թեթև հասկանում ենք։ Տեսիլքներից է, բայց երազներից գաղափար չունենք։ Երեք բան։ Մարգարեություն, տեսիլք, երազներ։ Դրանք կարելի ասել, որ գաղտնի կանալներ են, գաղտնի ճանապարհներ են, հատուկետ ճանապարհներ են Աստծու ժողովրդի համար։ Մարգարեություն, տեսիլքներ, երազներ։ Փառք Աստծո, դա շատ մեծ բան է։ Ու գիտեք, ես փառք եմ տալի Աստծո, որ ժամանակը եկել է ճշմարտությունը այդ սուտ հոգին, սուտ չակերտավորոս քրիստոնյա հոգին իբր թե հեռու են պահում մարդկանց, որ մարդիկ չշեղվեն, բայց հենց իրանք են շեղում մարդկանց ճշմարտությունից։ Գիտես ինչու, որտեղ իրանք հասկանում են մարգարեության մեջ մտնելը դու պետք է արթուն լինես։ Դա ուսուցչական գիտական բան ուղեղ չի, որ կոնտրոլ անես քո ուղեղով մարգարեի հոգին։ Մարգարեի հոգին մարդը չի կարող կոնտրոլ անել, դրա համար ինքը հրաժարվում է մարգարեի հոգից։ Հասկանում ես, տեսիլքները շատ բան կարան տեսնել, բայց չեն կարա դրա բացատրությունը տան։ Ինչու՞, դրա համար հրաժարվում ենք։ Երազները, դե լավ էլի թթուկ երար, գիշերը հելար, երազ տեսար, լավ էլի թարգ թու, վերջ թու։ Դե տենց էլ արինում։ Դե դրա մասին ինա կարվում։ Բայց մեջ պետա։ Բայց հիմա կներես, չես կարա ճշմարտությունը, իրականությունը սաղ մի բանի տակ լցնես գնա։ Ես մենք փակում ենք։ Մեր վախը նրանում է, որ մենք մի բանից գլուխ չենք հանում, հա, մենք ասելով, ես նկատում եմ մեզ քրիստոնյաներից չարանձնացնելով, հա, ինչ որ մեկին։ Մեր խնդրումը նրանում է, որ եթե մենք մի բանից գլուխ չենք հանում, մենք ուզում ենք դա փակենք կամ ասենք դա չի աշխատում։ Եթե ես մի բանից գլուխ չեմ հանում, դա դեռ չի նշանակում, որ դա չի աշխատում կամ յուրիշը գլուխ չի հանում։ Այսինքն մենք պետք է գլուխ գլխի տանք, խելք-խելքի տանք ու գլուխ համենք, հա՞, ոչ թե փակենք ասենք նման բան չի լինում։ Իսկ ո՞նց դու կարաս դա, դու հասկացիք ինչու մարդիկ վախենում են փախնել, որտեղ դրա համար Հիսուսը մի հատ լավ բառեր ասում, արթուն մնացեք, արթուն կեցեք, արթուն կենալ, կենալը դի քչքնելը չի է, արթուն կենալը դա Աստծուն փնտրելն է։ Նո, Հիսուս շատերն են Աստծուն փնտրում, գիտեք ինչ կա, մի թեթև բան կա այնտեղ, իրանց ձևի են Աստծուն փնտրում։ Աստծուն դու քո ձևով չես կարա փնտրես, Աստծուն փնտրողը պետք է ինքը կոտրվի, պետք է ինքը խոնարհվի, որտեղ Աստծուն փնտրելը սկիզբը, գիտեք որն է, ոչ թե ես, նո, Աստծուն փնտրվելը խոնարհությունն է, Աստծուն փնտրվելը կոտրվելն է, կոտրվել ոչ թե կոտրվելու մասին եմ խոսել, կոտրվես քո մեղքերի դեմ, քո սկեսմ, ջարդես դրանք, հետ կանգնես քո սխալ բաներից, կոտրվել, խոնարհվել։ Աստծուն փնտրելը, արթուն մնալը, դա խոնարհվելն է։ Այսինքն ես համարում եմ, որ սենց է ճիշտ, բայց քանի որ Աստծո խոսքն ասում է, որ սենց է ճիշտ, ես կոտրվում եմ, ես խոնարհվում եմ, իմ ճիշտը դնում եմ մի կողմ, անում եմ Աստծո ճշտով։ Եվ այն նախադասությունը, դե ես էլ իմ Աստված ունեմ, դե ամեն մարդ իր Աստված ունի, ես ճիշտն ասած չեմ հասկանում, թե դա ինչ հեթանոսի չաշխատում։ Ես էլ եմ ունի դիաղոթում իմ Աստծուն, չէ, ժողովուրդ ջան, հիշեք, հերիք այդ հեթանոսությունը դուք ձեր բերնով արտահայտեք։ Չես կարա դու ունես քո Աստվածը, այն մեկ իր Աստվածը, կամ մի Աստված։ Դա արմատից սխալ է, արմատից։ Դա հեթանոսություն է արդեն։ Ես ունեմ իմ Աստվածը, ես ունեմ իմ Աստվածը։ Չես կարա, հասկացի, կա Աստծու խոսք, կա Աստծու պատվիրաններ, դա դրված է, մենք բոլորս պետք է սովորենք։ Հիմա այսօր ես գալիս ասեմ, գիտես, ես երեկ գնացել էի մի խանութ, այնտեղ բժշկական բաներ էին ծախում, ինստրումենտներ էին ծախում, ես ուզում եմ բան անեմ, երևի առնեմ խիրուրգ դառնամ։ Մենք ասի այ մարդ, ինչ ես խոսում, խիրուրգ դառնալու համար 10-12 տարի պետք է սովորես։ Ու այսօր շատերն ասում են, ես իմ Աստված ունեմ, ես իմ ձևով եմ աղոթում։ Ժողովուրդ ջան, կներեք, ձեր ձևը ձեր փրկության չի տանելու, Աստված տանի, բայց չի տանելու, կամ մի ձև, Աստծո խոսքը քննենք,
Աստծո պատվիրաններով ապրեք, դա է Աստծո ձևը։ Այսօր պետք է հասկանանք, որ մենք պետք է կարողանանք խոնար լինել։ Եթե դու խոնար լինես, դու արթուն կմնաս։ Եթե դու արթուն մնաս, դու կսկսես շարժվել Աստծո պարգևների մեջ։ Ես քեզ հավաստիացնում եմ, դու ուզես էլ չուզես էլ, դու շարժվել ես Աստծո պարգևների մեջ, դու շարժվել ես Աստծո պարգևների մեջ, որովհետև արթնության սկիզբը, արթուն մնալու սկիզբը, դա խոնար սիրտ ունենալն է, որովհետև Աստծո խոսքն ասում է, Աստված ապրում է խոնարների սրտում, իսկ այն ում սրտում, որ Աստված ապրում է, ես ձեզ ուզում միլիարդ տոկոս հավաստիացնեմ, Աստված ում մեջ, որ ապրում է, նրա միջոցով էլ գործելու է, եթե մարդը տեղ տա։ Ուղղակի ուզում եմ մի հասարակ շատ պրակտիկ խորհուրդ տամ, որ եթե չկա անգամ մի հոգևորական ում, որ դու վստահում ես, կա Աստու խոսք, կա Աստվածաշնչ, ու եթե դու ծնկի գաս, խոնարհես Աստու առաջ ու խնդրես, որ ինքը քեզ բացի այդ խոսքը և սկսես Աստվածաշնչը կարդալ, ի վերջո դու կհասկանաս նաև, թե ում կարող ես վստահել, ում խոսքին և լսես ու սնվես, որովհետև ոնց որ նոր ասպեց, խիրուրգ դառնալու համար դու չես գնա, առնես Աստվածաշունչ, առնես գործիքներ ու ասես ես խիրուրգ եմ, դրա համար էլ կան մասնագետներ, այո կան հոգևորականներ, կան հովիվներ, կան այլ ուսուցիչներ, ովքեր որ Աստվածաշնչից հասկանում են, ավելի շատ քան դու մենակդ կհասկանաս։ Եվ դա շատ կարևոր է սնվելը, ստանալ սնունդ, այն ինչ որ հիմա մենք ենք անում, մենք սնում ենք ժողովրդին, ովքեր չեն անցկացրել 20-30 տարի, ոնց որ մենք Աստծո խոսքի մեջ, Աստծո հետ, և նրանք սովորեցնում են, բայց ամենամեծ ուսուցիչը դա Սուրբ Հոգին է, հենց այդ Սուրբ Հոգին, որին որ մենք ստանում ենք, և ինքը մեզ, եթե մենք խոնար ենք մնում Աստծո առաջ, այսինքն խոնար նորից եմ կրկնում, երբ որ դու չես փնտրում քոնը, եթե չես փնտրում, որ Աստծո խոսքը հավասարացնես, համեմատես քո սկզբունքների հետ, այսինքն էսի բռնում այս սկզբունքին, էսի ընդունում եմ, էսի չբռնում, էսի շպրտում եմ, էսի ու սրտով է, էսի իմ սրտով չի ընկում քծեցի, դա խոնարհություն չի, դա խոնարհություն չի, եթե տենց ես անում, դու երբեք չես հասկանա, և Աստծո հոգին քեզ երբեք էլ չի բացի, դա, որովհետև պետք է խոնար սրտով գալ Աստծո առաջ։ Այո, եթե գիտեք մի բան կա, ժողովուրդ ջան, արթուն մնալ, նորից եմ ասում, դա խոնար սիրտ ունենալն է, եթե դու խոնարհում ես, ուրեմն դու սիրում ես, դու ենթարկում ես Տիրոջ պատվիրաններին, դա շատ կարևոր է, բառերով չի էլ խոնարհվելը, կամ էլ զիբիլթա, չգիտեմ, այն ձևական սենց կեղծավորություն անել, կամ ձայնը ցածրացնել, կամ բարձրացնել, ու եղբայր, ու քույրիկ, դա չի, դա իմ համար դա զիբիլ է, դա խոնարհություն է, որ իրականում դու մենակ ես, դու ու Աստված, ու դու գիտես, որ դու ենթարկվում ես իրա խոսքերին, դու ենթարկվում ես իրա պատվիրաններին, որ ասում ա, մի քննադատի, մի արա, ես կամ այն, ասում ես, այո Տեր, ես ձենս կտրում եմ, ես խոնարհվում եմ, այն մարդը, որ կարողանում ա խոնարհվել, հիշեք, այն մարդը արթուն ա մնալու, իսկ այն մարդը, որ արթուն ա մնալու, Աստծո խոսքն ասում ա, Աստված ապրում ա խոնարհների սրտում։ Եթե Աստված ապրում է խոնարհների սրտում, ես նորից եմ քեզ ուզում հավաստիացնել, ոչ թե միլիոն տոկոս, այլ միլիարդ տոկոս, այն ում սրտում, որ Աստված է ապրում, դրանք կսկսեն պարգևներով շարժվել, դրա համար այսօր, եթե դու դեմ ես կանգնել տեսիլքներին, եթե դու դեմ ես կանգնել երազներին, եթե դու դեմ ես կանգնել մարգարեական հոգուն, քեզ պետք է ապաշխարել, Պենտեկոստեի օրը այդ օրն էր, ոչ թե միայն Սուրբ Հոգով մկրտվելն էր, նա Պենտեկոստեի օրը, որ Աստծո հոգին պաշտոնական իջնում է ում վրա, ժողովրդի վրա, եկեղեցու վրա, մարդկանց վրա, մեզ բոլորիս վրա, ու Հովելն ասում է, կապ չունի, թե մեծ է, թե փոքր է, թե ծեր է, թե երեխայա, բոլորի վրա է լցնելու, ում վրա, ով որ մանակարի, մենք այսօր անպայման կարոթենք, որ դու այսօր մկրտվես Սուրբ Հոգով, կապ չունի, մենք այստեղ նստած ենք, դու այնտեղ ես, Տիրոջ Հոգին քեզ կհավատի, ես հավատում եմ դա, Տիրոջ Հոգու համար չկա պրոբլեմ, չկա ժամանակ ու չկա ճանապարհ երկարություն, Տիրոջ Հոգին կարած ես տիպչի, ժողովուրդ ջան, շատ կարևոր է, որտեվ Տերը այսօր ասում է, որ բոլորին է ինքը լց, բոլորի վրա է լցնելու իրա հոգին, բոլորի վրա է իջեցնելու իրա հոգին, ու դա շատ կարևոր է, հիշեք, եթե տեսեք,
Mi-a tăi mă duci vor despre ce Petru și Tiancă, mincef pentru coste ora. Înci vicea care asa. Kicel mânum ambocțiuțiam, astum uranar uheranar. Հասկանում եք, Պետրոսն ու Հուդան համարյա երկրից չեն տարբերվում, թե Հուդան հետ կանգնավ, թե Պետրոսը, բայց Պետրոսը ինքը ապաշխարեց, ինքը խոր ապաշխարություն անցավ. Միգուցե Հուդան ցավաց, զղջաց, որ արելեմ դե արելեմ, բայց էդի չի, զղջալով հարց չի որոշվում, պետք է ունենաս ապաշխարություն. Ինչ է նշանակում ապաշխարություն? Հետ կանգնել այն քարից, այն ճանապարից, որ դու տարիներով գնացել ես, հետ կանգնել այն մտքից, որ դու այդ մտքի համաձայն ես գործում կամ ասել, ապաշխարել, թողնել աշխարը, թողնել այդ սխալ ճանապարը, թողնել մեղքի ճանապարը. Այսօր միգուցե դա քո օրն է, որ դու իրականում ապաշխարես. Լսեք, ուզում եք, չեք ուզում, մարգարեները կան ու կլինեն. Տիրոջ հոգին կա ու տիրոջ հոգին շարժում է իր մարգարեներին. Քանի մենք այս երկրի վրա ենք, պարգևները այս երկրի վրա կգործեն. Աստծո խոսքն ասում է, կա ինչ հույս, հավատք, սեր. Հույսն էլ կգնա, հավատքն էլ, բայց սերը կմնա. Քանի մենք այս աշխարհում ենք, մենք պարգևների կարիք ունենք. Դրա համար այսօր եթե վերցնում ես գլոբալ տեսակետով, աշխարհի աշխարհում եկեղեցին ինքը շատ է թուլացել, ինքը շատ է զիջում վհուկներին, կախարդներին, որտեղ ինքը չի գործում տիրոշ պարգևների մեջ. Ինձ մի քանի ժամանակ առաջ մի եղբայր խոսեց Հայաստանից, ասում է գնում եմ եկեղեցի, ես ասում է նստում եմ, ասում է բան չունեմ ասելու. Ասում եմ, ինչ ասում եմ, ես ես եկեղեցին հիշում եմ, մենք ընդեղ սովորում ենք, մենք էլ ասում եմ, ոնց հասկացա, իմ հովիվից սկսած, իմ հովիվներից սկսած, մենք բոլորս էլ մեր սովորածը սկսեց չսկսինք իր առել, ասում եմ, շատ եմ ցավում, ասում եմ, լացում եմ եկեղեցում, հազարամոս եկեղեցի, ասում եմ, ողբում եմ դրա համար, ինչ անում, շատ ցավալու եմ. Այսօր այսպիսի նկարներ աշխարհի տարբեր տեղերում են։ Դրա համար մարդիկ թողնում են գնել ու եկեղեցիներից։ Ինչու՞, իրանք հիասթափվում են։ Հասկանում ես, գլուխը լցնելով չի, հոգին պետք է լցվի, պրոտոկոլ պահելը չի եկեղեցում, այսպես արա, այսպես գոռա, տեսեք ինչ կատարեց գործ առաքելոցին, օրը, պենտեկոստեի օրը. Գիտեք ինչ է դա, իմ համար դա մի հատ քաոսային իրավիճակ էր, դա այն ինչ որ կատարվավ այդ եկեղեցում, այդ օրը այնտեղ, դա այսօր ամբողջ օրում չի համապատասխանում մեր ժամանակակից եկեղեցիներին, ժողովուրդ ջան, դա մի ցավ է, որ բոլորս պետք է լացեն դրա համար, այսօր ոչ մի ժամանակակից եկեղեցի, ոչ մի ժամանակակից եկեղեցի, այսօր չի համապատասխանում այս եկեղեցում. Ու այս եկեղեցին, չի համապատասխանում մեր ժամանակակից եկեղեցիների։ Մի հարց է բարձանում, ով է հիմա ճիշտ, այս եկեղեցին, որ գործ առաքելությում է, թե մենք։ Եթե մենք, ուրեմն մենք Աստծո խոսքի համաձայն չենք շարժվում։ Ինչ ուզում ես ասես, մեր եկեղեցում պետք է գորգրանք, նո, բերեք լսենք, բերեք տեսնեք ինչ ասում։ Աստծու եկեղեցին միշտ աղմուկ կլիներ, մեռած եկեղեցիներում աղմուկ չկա։ Եղբայրս, կամաց, չես լսում, քո ձենը պետք է ճանչի ձայնից բարձր չլինի։ Այսի մեր ճանչն այստեղ պտտվում, ձյակն ճանչը, սարկավակ ճանչը, սատկասնել ապետ սարկավակ ճանչերի, այդ կոնտրոլի հոգի, այնտեղ ինչ կատարվեց, ձայն, աղմուկ, քամի, կրակ, լցվել, կասես ես իմ համար, եթե նայում եմ արկային աշխարհով, դա քաոս է, դա իրավիճակ, բայց բերեք վերջին այն,
այդ քաոսային իրավիճակը կասես թե չակերտավորված, այս շարժը, այս իրավիճակը բերեց մեջ շարժ, աշխարը եկավ, որ տեսնի ու լսի, այս ինչ են անում ես խնդիրը, սա բոլորը Գալիլեից չէ, իսկ ո՞նց են մեր լեզուներով խոսում. Ես ինչ գերմնական բան է կատարվում, որ մենք այսօր չենք հասկանում, որ մենք այսօր չենք կարողանում կոնտրոլ անել, հիշիր, Աստծո եկեղեցին, իմ եղբայր, իմ քույր, իմ ծառայող, դու չես, որ պետք է կոնտրոլ անես. Եթե դու ես կոնտրոլ անում այդ եկեղեցին, տիրոջ հոգին այնտեղ չկա. Աստծո եկեղեցին միայն պետք է տիրոջ հոգին կոնտրոլ անի. Որտեղ մարդկային ձևով, եթե ես կարտում եմ գորտարակերնից, ժողովուրդ ջան, այս պետեկոստեի օրը ինչ որ կատարվում է, դա խենթություն է, դա խենթություն է, առավոտ գիշերով գորգրա, դա խենթություն է, այնել ոչ թե ինչ թեթև գորգրա, այնցին գորգրով, որ դրսի փողոցի մարդիկ եկան լցման այնտեղ, ու գիտես ինչքան եկան լցման, 100 հոգի չէին է, 10 հոգի չեն, հազարներով եկան լսման, իսկ ինչ է կատարվում, տիրոջ հոգին միշտ շարժ աբերելու, այն ինչ որ քեզ կատարվում է, այն ինչ որ քեզ ու մեզ թվում է խենթություն է, դա կարճ փոքր ուղեղն ասում, այն ինչ որ քեզ թվում է, դա քաոսային է, այսօր շատ եկեղեցիներ կան մարդկանց են ուզում հաճոյ լինել, դու պետք է որոշես ով է քո Տերը, մարդկությունը թե Աստված, դրա համար շատ եկեղեցիներում այսօր չկա գերբնական ներկայություն, չկա գերբնական ուժ, բժշկություն, սաղ շատ շատեր են, ծակ դասատուներ են, սովորացնում սովորում ու դիտը չին սովորում, պետք եկեղեցում հանգիստ, ես դեմ չեմ հանգստությանը, բայց ժամանակ կա պետք է կամի լինի, ժամանակ կա պետք է աղմուկ լինի, ժամանակ կա պետք է նրություն լինի, դա Տերն է որոշում, այսօր մենք հասկանում են, թե եկեղեցին դա մեր, կներեք, մեր դուքանն է, ոնց ուզենք է տենց պոտի լինի, այո Աստծո բառերի դակ լավ փախկվում ենք, նա Աստված բոլորից, Եզեքիելը խոսում է թորումների մասին, Աստված բոլորից պահանջա ուզելու, բոլորից, շատ կարևոր որ հասկանա, Պետրոսը հելնում խոսում է, առաջին գերմնական ուժը ես որ տեսնում եմ, գերմնական ներկայությունը որ տեսնում եմ, դա միայն լեզուներով խոսալը չէր, դա Պետրոսի դուրս գալ էր ամբող, ու ինքը սկսում է այնքան վստահ խոսել, այնքան վստահ քարոզել, այնքան վստահ բացատրել, այդ ինչի վրա էր հուսը դրել, հենց այդ տիրոջ հոգին, այդ մարգարեի հոգին, որ իրա վրա իջավ, այսօր քո եկեղեցին պետք է լցվի այդ հոգով, այսօր շատերը կան լցված են, բայց կանգնեցրել են, ոնց որ կինս ասաց, կանգնեցրել են վախից, հանգար չսխալվեմ, հենց որ դու մտածում ես հանգար չսխալվեմ, արդեն դու սխալի մեջ ես, ու Պետրոսը հելավ մի վարկյան չվախենալով, չկասկացելով, չսխալվելով, հելավ ու ասեց ով են մարգարեի խոսքերը, ինչ կատարվավ, այսօր կնես մարդը չի կարոսք իրա երեխին համոզացնի մի հարցով հաց ուտելու մեջ կամ մի բանի մեջ, բայց Պետրոսը դուրս է գալի լցված մարգարեի հոգով, տիրոջ հոգով, տիրոջ ներկայությունը շատ ուժեղ այն ուստեղ, լցված դուրս է գալի ու սկսում է խոսել, սկսում է քարոզել, սկսում է ավետարանել, ու այդ օրը մեր լոգիկայով, մեր փոքր գաղափարով մարդկային թվում էր թե քաոսը, թվում էր թե որ խայտառակությունը, թվում էր թե հեսա այնտեղ կոնֆլիկտներ ալինելու, ու շատ բան է թվում, բայց այդ օրը 3000-ի չափ մարդ աշխարհից, Աստված տա բոլորի եկեղեցում այդպես լինի, այն ինչ որ քո ուղեղն է կոնտրոլ անում,
հիշելի բան, լսի այդ հայտությունը, վերցրու ու փոխանցի քո այն մոտիկ մարդուն։ Այն ինչ որ քո ուղերնա կոնտրոլ անում, դա պտուղ չի դա երբեք։ Այն ինչ որ դու Աստծո տան մեջ դրված ես ծառայող, ծառա, քեզ ապաշխարելն է պետք, որ քո ուժերով, որ քո կարճ ուղեղով ուզում ես Աստծո տունը կոնտրոլ անել, դա պտուղ չի դա, դրա համար էլ այսօր շատ եկեղեցիներ անպտուղ են, որտեղ մարդկային ուղեղով են ուզում կոնտրոլ անել, հանկարծ չնեղացնեն, հանկարծ չգայթակղվեն, հանկարծ այսպես չանեն, 3000 ու քեկել են գայթակղողներ, բայց չգայթակղվան, 3000-ից ավել գայթակղված եկան, խելքը գրխներին հեռացան, Աստված տա, ասում եմ, Աստված տա ձեր եկեղեցիներում էլ այդպես լինի, հերիքա, մենք պետք է հանդիմանվենք այսօր Աստծո խոսքով, մենք պետք է ասենք ստոպ, մենք հերիքա գումանիզմ տարածենք, Աստծո եկեղեցին դա թեոկրատիա, թեո, հունական դա մի բառ է, թեո, որ Աստված ամենա իշխում ու ուպրավլյատյանում, դուց կարելի ուպրավլյատ ասել, կառավարում, թեո, Աստծո եկեղեցին այսօր դեմոկրատիա չի, ավտոկրատիա չի, այլ թեոկրատիա է, պետք է մենք այսօր ապաշխարենք, պետք է այսօր մենք ծունկի գանք, ջարդվենք, խոնարվենք, որպեսի արթուն մնանք, որպեսի տիրոնց հոգին շարժվեն մեր մեջից, պարգևներով, ոչ թե կարդանք ինչ որ վաղ այս իշտ լավ պատմությունը, գործ առակելոցը շարնակվում է, ու գիտես ինչ, դու ես գործ առակելոցի շարնակությունը, ես եմ գործ առակելոցի շարնակությունը, մենք ենք գործ առակելոցի շարնակությունը, դրա համար մենք պետք է հասկանանք, այն ինչ որ քո աչքերին քաոս է, դա Սուրբ Հոգու համար ամեն ինչ իրատեղն է, իսկ այն ինչ որ քո համար է ամեն ինչ իրատեղը, դա Սուրբ Հոգու համար անպտուղ մի երկաթից կտոր ձեն տվող բան է, դրա համար այսօր Աստծո համար այսօր Աստծո համար պրոբլեմ չկա, ընդհանրապես թե դու այստեղ ես, թե ուրիշ տեղ ես, ես ուզում եմ որ մենք ահոթենք այսօր, դու մկրտվես Սուրբ Հոգով, դու ասես Տեր, ես ուզում եմ մկրտվել Սուրբ Հոգով, ես ուզում եմ խոսալ լեզուներով, ես ուզում եմ այս մարգարեական հոգին, որ իմ մեջ է, ես շարժվեմ մարգարեություններով, ես շարժվեմ տեսիրքներով, ես շարժվեմ եզերազներով, գիտեք, Աստված ինձ պարգև է տվել, ու մի պարգևներ է տվել, բայց մի ամենաուժեղ պարգևը երազների մեկնաբանությունը, ես ծնվել եմ դրանով, ես կարայի փոքր վախտին երեխ իմ ընկերներին հավաքեի, իմ շուրջ ու իրանց երազները մեկնաբանել ու չհասկանալով դա ոնց է կտա, որտեղ ես գիտեմ դա պարգև է, դա ոնց որ Հովսեփին էր տված, դա Դանիելին էր տված, այդ մին բանը ինձ էր տված, ինձ է տված, ու ես գիտեմ մենք այս պարգևով հարյուրավոր, հազարավոր մարդիկ են պատասխաններ ստացել, այդ մարգարեության պարգևը, որ իմ վրա է, ամենայն խոնարհությունով եմ ասում, ես տեսնում եմ, որ մեծ պտուղներ ապրում մարդկանց կյանքում, մեծ պտուղներ, այս մարգարեական դպրոցները, որ ես անում եմ աշխարհով մեկ, ես տեսնում եմ ինչքան մեծ պտուղներ ապրում մարդկանց կյանքում, ու այդ մարդիկ, որ սովորում, այդ մարդիկ, որ զարգացնում են այն պարգևները, որ իրանց մեջ է, լսեք, մարգարեական դպրոցներում ես մարգարե չեմ դարձնում մարդկանց, լավ լսեք, ես օգնում եմ այն մարդկանց արտահայտվեն, զարգացնեն այն պարգևը, որ իրանց մեջ է, ու մենք տեսնում ենք, 5 տարի սրանից առաջ տեսնում ենք տասնյակ պտուղներ, այսօր տեսնում ենք, նա ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր, ես միշտ ասել եմ ու կասեմ, ինձ պետք չէ հենա մեծ բաներ անեմ, դա գորգրամ ավետարանչությունը, 5-7 տարի մենք կբերենք
Nor, առանց կոմպրոմիսի, աստվածասեր, աստվածավախ ու աստծու հոգով լծված սերոն, որ սրբությունը բարերով չեն ասում, այլ ապրում է, խոնարությունը ձևերով չեն, միմիկաներով չեն անում, կամ ձայները թուլացնելով, բարակացնելով, այլ ապրում է խոնարություն։ Տերը որտի ուժեղ տիրոշ ներկայություն կա, ու ես ասգում է, որ տերը հիմա այցելում է շատերին, շատերը շատ պատասխաններ են ստանում։ Ժողովուրդը, մենք այս ուղի եթերները անում ենք ձեզ համար, մենք ձեզ շատ ենք սիրում, դեք ամսի կեսը համերը մենք տունը չենք եղել, շատ հոգնած ենք, բայց տերը մեզ ուժը տալի, լցնում է, թե ինձ, թե կնոջս, որ մենք անենք այս ուղի եթերները ձեզ համար, որտև տերը ձեզ սիրում է, որտև ինչքան էլ ուզում եք, ամպերը մտանա մեր հայ ժողովրդի վրա, մեր հայ ազգի վրա, մեր Հայաստանի վրա, արևը մոտիկա, Տերը նոր սերունդա բարձրացնում, Հայոց աշխարհով, Հայոց աշխարհից, մենք ուժեղ հավաքի հայրեր ենք ունեցել, ունեցել, բայց ավելի լավ բան ունեմ ասելու, ուրախ, մենք էլ շատ ուժեղ հավաքի հայրեր ենք բարձրացնելու ու տեսնելու Տեր Հիսուս Քրիստոսի անունով, գործ առաքելոց, երկրորդ գլուխ, վերցու նորից կարդա, վերանայի այդ ամեն ինչը, վերանայի, այն ինչ, որ քաոս էր մեր աչքերով, այդ օրը փրկվեց 3000 մարդ, Աստված տա բոլորի եկեղեցում այսպես քաոս լինի, որ գոնը 3000 մարդ փրկեք, այն ինչ, որ Եսայի մարգարեությունից այն 5-րդ գլխում ասում է, Աստծու ճանապարհները ձեր ճանապարհները չեն, Աստծու մտքերը ձեր մտքերը չեն, մենք պետք է թողնենք մարդկայինը, սահմանապակվածը տանք Աստծուն, որ Աստվածայինը գերբնականը գործի մեր կյանքում, ամեն ժողովուրդ ջան, ինձ թվում է, որ ամեն մեկին պետք է այդ ուղիղ եթերը նայի, նորից նայեք, նորից լսեք, ուզում եմ, որ հիմա մենք աղոթենք, գիտես ինչ ունես ասելու, աղոթենք, եթե դու Սուրբ Հոգով մանգրտված չես, ձեռքերդ վեր բարձրացրու, մենք աղոթենք, եթե աղոթքի ժամանակ դու զգում ես, եթե քո մարդկային բարերից դու սկսում ես ուրիշ բարեր խոսալ, մի վախեցի, մի սահմանափակվի, թող թո տիրոջ խոր, տիրոջ հոգին քեզ օգնի, դա կոչվում է Սուրբ Հոգով մկրտվել, եթե զգում ես, որ քո մի սահմանափակի ու մի փակի, բաց թող, եթե զգում ես, որ լծվում ես տիրոջ հոգով, թող թե Սուրբ Հոգին քո մեջից խոսա, ամեն իմ ժողովուրդ, Հայր Աստված, մենք հիմա աղոթում ենք, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մենք փափագում ենք Տեր, Տեր ներողություն ենք խնդրում, Տեր, որ մենք կորցրել ենք այն ինչ, որ դու պատրաստել էիր քո ժողովրդի համար, քո եկեղեցու համար, մենք խորինապաշխարություն ենք ապրում, Տեր Հիսուս, ու մենք ընդունում ենք, որտեղ այս նոր կտակարան, նոր կտակ, դու մեզ ես թողել, ու այս կտակի մեջ կա գործ առաքելոց, գործ առաքելոցի երկրորդ գլուխ, որը որ դու ցույց ես տալի, քո հոգին իջավ, այդ մարգարեի հոգին, Սուրբ Հոգին, Աստծու հոգին իջավ քո ժողովրդի վրա, մենք փափագում ենք քո ներկայությունը, ես տենում եմ, որ այստեղ թող հիմա դիպչի ամեն մեկի սրտերի, թող լծվեն Տեր, Սուրբ Հոգով, քո հոգով, մարգարեի հոգով, թող լծվեն Տեր Հիսուս, թող լծվեն ու սկսեն խոսել, մկրտվեր Սուրբ Հոգով, որովհետև դու ասում ես Սուրբ Հոգու մկրտությունը, դա պարգևա, դա նվերա, ոչ թե աշխատես ստանաս, այլ նվերա, ու հիմա ասա Տեր, ես փափագում եմ մկրտվել Սուրբ Հոգով,
Դեր ես փափագում եմ մկրտվել քո մարգարեի հոգով, քո կրակով։ Եթե ես մինչև այսօր ճիշտ չեմ ապրել, իմ անոթս կեղտոտա է եղել, ես ապաշխարում եմ, ներողություն եմ խնդրում, ներիր դու ինձ։ Ես կանչում եմ Տեր Հիսուս Քրիստոսի արյունը իմ վրա, իմ հոգու, իմ մարմնի, իմ շնչի վրա։ Ես ապաշխարում եմ ամբողջությամբ Տեր, ապաշխարում եմ, ներիր, մաքրիր ինձ որպես անոթ, լինեմ քո անոթ, լինեմ քո մարգարեի հոգու անոթ, լինեմ Սուրբ հոգու անոթ, ապաշխարում եմ ես Տեր, մաքրիր դու ինձ քո Սուրբ արյունով Հիսուս, իմ Տեր, Տեր ու Բրկիչ, մաքրիր, որ ես լցվեմ հիմա Սուրբ հոգով, Սուրբ հոգի պատրաստիր ինձ, Տեր, լցրու ինձ քո հոգով, այցելի ինձ, թող այսօրվա աղոթքս լինի պատմական և մարգարեական, որ ես լցվեմ, եթե ինչ-որ մեկը Սուրբ հոգով չի մկրտվել, եթե ինչ-որ մեկը ուզում է մարգարեական հոգով, վերցրեք, Հիսուս Քրիստոսից տված մեզ այդ իշխանությունը, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ասում ենք թող տիրոջ հոգին լցվի ձեր վրա, տիրոջ հոգին լցվի ձեր վրա, ռայսան տենա մարիա կրեդասի, տիրոջ հոգին լցվի ձեր վրա, տիրոջ հոգին լցվի ձեր վրա, հալելույա, հալելույա, շնորհակալություն ներկայության համար, շնորհակալություն, հոլի, հոլի, Սուրբ հոգի, ամեն ներկայացի, լցրու ամեն մեկ, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, Տերի, Տեր, դու խոստացել ես քո խոսքում, այդ պարգև ամեն, ամեն մեկի, որ ցանկանում է հավատացնել քո, որ ցանկանում ես հետևից գնալ Տեր, ես հավատում եմ Տեր, ես հավատում եմ, որ քո Սուրբ ներկայությունը հիմա նաև բժշկում է սրտերը, բժշկում է մտքերը, ազատագրում է ամեն տեսակ վարդույթներից, ամեն տեսակ փակվածությունից, որ թույլ չի տվել քո հոգուն հոսել Տեր, հիմա քո հոգին բժշկում է, ազատագրում է սխալոսմունքներից, սխալհասկացողությունից, Իսուս Քրիստոսի անունով, անցիր, անցիր, ամեն, ամեն ուրեք, որ իջիր ամեն մեկին Իսուս Քրիստոսի անունով, որ իմ այստեղ են, որ հետո կնայեն, կրջում դիպչիր, դիպչիր, թող ամեն մեկ անցն, մկրտվեն քո հոգով, քո մարգարեական հոգով, Տեր ջան, մերսի գործ առաքելոցի համար, մերսի Պենտեկոստի համար, մերսի, որ դու ցույց տվեցիր, թե դու ինչքան մեծ ես, իսկ մարդկային ուղեղը ինչքան փոքր է, որ ինչ որ մեր ուղեղով դախենթություն էր, դու վերջը ցույց ես տալի, 3000 հոգի փրկվեցի, ամեն, Տեր, աղոթում ենք, որ ամեն եկեղեցի, ամեն առաջնորդ վերցնի այս զենքերը, սպառազինվի քո զենքերով, այս հայտնություններով, նոր ժամանակ, ամեն մի եկեղեցու, որ դավանում են Տեր Հիսուս Քրիստոսի անունը, Տեր, նոր ժամանակ, նոր ժամանակ, այդ մարգարեական խոսքերը, որ իմ հիմա ներսում է, Տերը բերում է նոր ժամանակ Հայաստանի համար, ժողովրդի ապաշխարություն, նորը, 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 հինը թափվելու է, նորը ծիլա տալիս, Հիսուս Քրիստոս, թող մեծանա, թող պահպանի, մեծ ծառներ դառնա, պտուղներ բերի քո պարգի համար, շնորհակալություն Հայր, որդի և Սուրբ Հոգի, ամեն, ամեն, շատ հիանալի ժամանակ, շատ օր նվաճան ժամանակ, պարգ մեր Հիսուսի, ամեն, Փառք մեր Հիսուսի, ժողովուրդ ջան, Փառք մեր Հիսուսի, իրականում ամբողջ փառք Հիսուսի, շնորհակալ եմ բոլորիցդ, որ հիմա մեզ հետ եք, օրհնում եմ, գրեք ձեր վկայությունների մասին, գրեք ինչ ապրումներ, որ դուք հիմա ապրեցիք, անցաք, ինչ պահեք ձեր մոտ, դա շատ կարևոր է, մեզ համար դա շատ կարևոր է, ու Փառք Աստծո, որտեղ
Տիրոջ երկարությունը շատ մեծ է։ Տիրոջ երկարությունը շատ ուժեղ է։ Գրեք ձեր վկայությունների մասին։ Գրեք։ Մենք շատ ուրախ կլինենք լսել ձեր վկայությունները։ Փառք Աստծո, որտեվ ես զգում եմ Տիրոջ ապրումները այնքան մեծ է, այնքան մեծ է։ Այս րոպեները, որ մենք կային, տեսնում ենք, զգում ենք, ես գիտեմ, որ ամեն մեկիդ էլ դա հաղթվում է։ Թող Տերը օրհնի բոլորի, ժողովուրդ ջան, թող Տերը օրհնի ամեն մեկիդ, ու կիսվեք, կիսվեք այս օրերի եթերը, թող ուրիշներն են նայ։ Միշտ հանդիպում։ Միշտ հանդիպում։ Օրերի եթերում։ Ամեն, հանդիպենք մի շաբաթ, ստեսություն։